դուք չեք հասկանում, որ մեր սերը սպանել չի կարելի։ Դուրս գնացեք այստեղից։ Դուք սրբապիղծներ, դուք հայ քրիստոնյա չեք։ Գենետիկ անալիզի պատասխանները կլինեն ու բոլորը կհամոզվեն, կիմանա, որ քույրը եղբայր չեն։ Իսկ չես կարծում, որ շուտ է հարսանեկից խոսել է։ Դու գարեկան ինչ ասում է։ Մայրապետը միակ մարդն էր, որ քեզ այդ օրը տեսել էր հիվանդանոցում և պատրաստ էր վկայություն տալ։ Արդեն տվել է։ Պաստորեն հղի եմ։ Սա ինչ է նշանակում։ Երթում, այսօր, Armenia TV-ի եթերում։